Անկոչարյան, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացի բանակցություններ են նշանակվել եւ ինչը նշանակում է, որ ըստեղության պրոցեսը սկսվել է։ Ձեր իշխանության ժամանակ նույնպես որոշակի շփումներ եղել են։ Ինչով է տարբերվում այսօրվա Թուրքիայի հետ հարաբերություններ ստեղծելու գործընթացը այն ժամանակվա գործընթացներից եւ ինչպես է գնահատում այսօրվա իշխանությունների քայլերն այդ ուղղությամբ։ Նայեք, 3 նախապայման Թուրքիան միշտ դրել է Հայաստանի առջև։ Դա Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Ղարաբաղը, դա 7 շրջանի անվերապահ վերադարձը Ադրբեջանին եւ հաջորդը ցեղասպանության ճանաչման հետ կապված մոտարապես բանաձևը հետևյալն է, ենթուզիազմի չդրսևորումը, կամ ավելի միգուցե այլ կերպ ասենք, պատմաբանների այդ հարցը ինչ փոխանցումը։ Հիմա ավելացել է ևս մեկը, ոնց որ այդ Միջանցկի Զանգեզուրով Միջանցկի նախապայմանը։ Հիմա նայեք ինչ է կատարվել այդ նախապայմանների հետ։ Հա, եւ ասեմ, մեր մոտեցումը միշտ հետևյալն էր։ Պատրաստենք հարաբերություններ կառուցել առանց նախապայմանների։ Նույնիսկ երբ սամանից խոսում էին, մենք ասում էինք, սամանը մեր կողմից բաց է, սամանը փակ է մյուս կողմից։ Հիմա ինչ է կատարվել այդ 3 նախապայմանների հետ։ Սկսենք երկրորդից։ Ոչ թե 4 շրջանն է վերադարձվել, այլ բոնուսով Շուշի եւ Հադրութ։ Ըստեղության այդ նախապայմանը այլևս գոյություն չունի, քանի որ կարկանեն բոնուսով իրականացված է։ Ցեղասպանության հետ կապված Հայաստանը այսօր այնքան թույլ է, որ մտածել, որ Հայաստանը կարող է որևէ հաջողության հասնել ցեղասպանության ճանաչման գործում, միգուցե այնպես հերավոր ապագայում։ Այդ հարցը այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները թողել են ամբողջությամբ հայ դատի գրասենյակների վրա։ Սա մեկ, եւ երկրորդը, կարող են նման հարցերի դիմել պետություններ, որոնք, այսպես ասենք, Թուրքիային պատժելու որոշակի շահագրգռվածություն այս կամ այն պահին կարող են ունենալ։ Այլ ռեսուրս ուղղակի այստեղ չկա։ Հիմա 3 նախապայմաններից ըստեղության 2-ը իրենց համար բարեհաջող տարբերակով լուծված են։ Առաջի տարբերակին Արցախի, այսպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության ներառյալ Արցախ։ Մինչ Բրյուսել խորհրդարանը վարչապետը ասաց, որ չի տեսնում, այլևս չկա 16 թվից նույնիսկ տեսական տարբերակ Ադրբեջանի կազմից դուրս Ղարաբաղի համար։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այո, Հայաստանի առաջի դեմքը ասում է, որ ինքը չի տեսնում որևէ տարբերակ, որևէ կարգավիճակ Ադրբեջանից դուրս։ Սա է սա նշանակում։ Եվ այս վերջին նաև, այսպես ասած, մամուլի ասուլիսի ժամանակ, սենց բնակչության ինչ-որ բաներով, ինձ համար ավելի անհասկանալի, դա վերահաստատեց։ Հիմա 3 նախապայմաններն էլ կատարվել են։ Եվ երբ որ ասում են, մենք մտնում ենք, մենք պատրաստ ենք Թուրքիայի հետ բանակցել առանց նախապայմանների, այս ավելի մեծ երես պաշտություն ուղղակի դժվար է օրինել։ Դուք բոլոր նախապայմանները կատարել եք, մի բան լավ է, հիմա քննարկում եք ինչ-որ այդ Միջանցկի հարց։ Սա է փաստը։ Ինչի մասին ենք խոսում։ Հիմա իմ ժամանակ այո շփումներ եղել են։ Այն ժամանակ, եթե չեմ սխալվում, 2003 թվականն էր, երբ որ 2002-ին Էրդողանի կուսակցությունը հաղթեց խորհրդարանական ընտրությունների ժամանակ, առաջի արտգործնախարար եղել է Աբդուլլա Գյուլը։ Աբդուլլա Գյուլի հետ հանդիպան ժամանակ Մադրիդում բազմակող միջոցառում էր, Վարդան Օսկանյանը բավական ոգևորված էր։
ինքին զանգեց եւ ասաց, որ ոնց որ թուրքական կողմը պատրաստ է առանց նախապայմանների բանակցությունների։ Ես ասացի, արդեն չեմ հավատում, նորեն, տակեն, դեռ չեն հասկացել, որ Ադրբեջանը իրենց քանգարի։ Մեծ աղմուկ դրա մասին։ Մի հանի, որ չստացի, որ մենք ինչ-որ սպասելիքներ ենք առաջացնում, շարունակեք այդ ոչով։ Պայմանավորվել են, հենց Գյուլը ասել է հետևյալը, առանց նախապայմանների, մենք հիշում եք այն ժամանակ մի թեզ էր, զրոյացնում ենք պրոբլեմները բոլոր հարևանների հետ, սենց աբնուլենի պրոբլեմ սասիցին։ Արդյունքում բոլոր հարևանների հետ լրացիչ պրոբլեմներ ունեցան շատ ավելի խորը, բայց այն ժամանակ հենց մոտեցումը սա էր։ Մի քանի ամիս հետո, երկրորդ հանդիպումից հետո ինձ Օսկանյանը զանգեց, ասեց, ոնց որ հետ ենք հաշվում, ինչ որ սկսեցին ինչ որ ասել, չէ, մի քիչ բարդ է, միգուցե սենց ավելի դանդաղ շարժվենք, միգուցե ավելի սենց ինչ որ հարցեր ընտրենք, որոնք հնդրահարույց չեն մեզ համար։ Երրորդ հանդիպման ժամանակ ամբողջությամբ վերադարձանք այն կետին, որի ինչից սկսել ենք։ Սա եղել հայ-թուրքական հարաբերությունների, այսպես հուսադրող, սենց մի պահ, որը տևեց մոտարապես 6-7 ամիս, ոչ ավելի։